30 օր, 30 նկար, օր 4-րդ բարև YouTube, ես Անուշն եմ, բարի գալուստի մալիք։ Իսկ սկզբանե ինձ թվում էր, որ ես նկարն էլ ամիանալուց ստացված նկարների շարքին, կեսից արդեն ինքս ինձ համոզել էի, որ պետք է մի որոշ ժամանակ չնկարեմ ու հանգստանամ, բայց մի հատ նայեք վերջնական արդյունքը ու ասեք ոնց է ստացվել։ Ինձ ամեն դեպքում դուր է գալիս։